Հատը սրվ են բոմբաստիկ պարապունքը, լինչ թրիշքները անում, նիհարում ա, նիհարում, իմ սաղ աղջիկների մեջքերը ուժեղացնում եմ, մեկը մյուսից ուժեղ են դառնում, տեսակ ոնց են բոլորը մեջքերը մարզում, իրանք մեջքերը մարզում են Ռուդոն Լենանում ա, ինչ բիցեպսներ է ունի, ով ունի սենց բիցեպսներ, Աշոտի ուսերը օրեցոր լենանում ա, Աբուլի բիցեպսները հաստացնում ենք, աղբորս թևերն էլ ա հաստանում, Տատի դելտեքն աշխատում Աշոտի, բոդի բիլդինգի Հայաստանի չեմպիոնն ա լինելու, Ձով դի մոտ նկարվելը ցանկությամբ ոչ մեկին չեմ ստիպում, Բիցեպսներն եք մարզում երկար մկանը, դ Գուրգենի բիցեպսների պիկը ջոգեք, դ մեջքի մկանները ջոգեք, Քաշը Ռուդոյի համար լրիվ բմբուլ ա, տրիցեպսների ու դրոշի նախավարժանքը, լինչ հեշտ է անում խաղալիք ա, խոշերն ա մարզում արդեն լավ էլ քաշերով, լինչ չոր տրիցեպսներ ունի, աղջիկներ ես վարությունները չիլ են ասում, սկավանդակն ենք մարզում, կրծքավանդակը չի մեծանում սրանից, սերն ենք մարզում, լենացնում ենք, Միքայելին ենք ուժեղացնում, Ահ պահլը դավոյին էլ ինչ քաշը անում, Երիկտը դոշերն ա մեծսնում, պահլը միրեի մեջքի մկանները, լբա ծեղտիկան տեսեք ինչ լավ անում, դավոյի քաշերը օրեցոր մեծանում ա, մտի ֆոլով էղ ինստագրամից ձեռք բեր ձեռք, ես քաշով աշխատում ա քանակի վրա։